Որպես վարորդ գոհ եք այս նոր փոփոխությունից։ Ոչ, ոչ, լրիվ խառնվել է իրար։ Սա արել են, որ տուգանեն վարորդներին, թե որ Տեղ կա, որ այնտեղ ազատավ մեքենա չի գնում։ Ինչ է նշանակում, էս մի շարքը մինչև վերջ։ Ինչ կասեք Ավինյանին։ Ավինյանին ինչ կասեք։ Ոչ մի բան, բարևներս։ Ճիշտն ասած, էս մի շաբաթ առաջ էր վերջին անգամ մտել էի, նոր մտել եմ, հիմա հələ ուզում եմ հասկանամ ինչ են արել։ Չեմ, չգիտեմ էլի։ Մեջտեղի գիծը միայն ավտոբուսի համար է։ Դե հիմա ձախ պիտի մտնեմ ես, էլի ոնց որ ձախ էլ է թույլատրվում։ Ոչ։ Արել են, որ տուգանվեն վարորդները, թե որ բարելավվեն։ Չէ, տուգանվեն։ Ինչից եք գոհ, այ բալես, այդ քաղաքապետին ասեք, թող հելի մի հատ շենքից դուրս։ Էսի անելու բանը։ Կարծում եք չի տեսել, որ դուրս գա նոր պետք է։ Դե կարծում ենք տեսել է, թե չէ, չգիտենք, բայց էսի անելու բան չի։ Սա արել են, որ տուգանվեն վարորդները, թե որ բարելավվեն երթևեկությունը։ Դե տուգանվելը չգիտեմ, ամեն դեպքում բարելավելու համար հաստատ արել են, բայց դի չստացվավ էսի։ Լավ կլինի փոխեն։ Ոչ։ Ոչ։ Իսկ ըստ ձեզ ինչու են արվել այս փոփոխությունները, վարորդներին տուգանելու, թե բարելավելու համար։ Չեմ չեմ։ Մեզ ինչ է ժամերով։ Բայց տուգանվում են, չէ՞, ստիպված վարորդները։ Հիմա տուգանում են, թե չէ։ Դե որ խախտում են անում ստիպված, ուրեմն տուգանվում են։ Հողա ժամանակ են տվել, որ մինչև սովորեն, չտուգանեն։ Բայց ավելի վատ է, էլի։ Խցանում է լինում երեկոյան ժամերին։ Հիմա էլ այլ։ Այս ժամին որ խցանում պիտի չլիներ, լինում է։ Իհարկե ոչ։ Իսկ ինչի համար են արել, որ բարելավեն երթևեկությունը, թե որ տուգանեն։ Իրանց պետք է հարցնեք, ես չեմ անում։ Առաջ ավելի լավ էր։ Իհարկե։ Չէ, սաղն է դժգոհ են։ Նոր փոփոխություններից։ Չէ, ոնց Շատ։ Իհարկե ոչ։ Իսկ ինչի համար են արել, որ տուգանեն վարորդներին, թե որ բարելավեն երթևեկությունը։ Ինձ թվում է բարելավելու համար ժամանակավոր կլինի սա ըստ երևույթի, որովհետև էս շատ բանուկ դարձավ և խցանումների պատճառ դարձավ։ Ահա որ է։ Ես ստիպված երեխու խմբակների տեղը պիտի փոխեմ, որովհետև ես չեմ կարողանում իրեն կենտրոն տանեմ բերեմ։ Բայց սա արել են, որ բարելավեն երթևեկությունը, թե որ տուգանեն։ Վատացնեն։ Ոչ։ Իսկ ինչի համար են արել, որ բարելավեն, թե որ տուգանեն մարդկանց։ Երևի տուգանեն։ Երևի տուգանեն, ոչ թե բարելավեն։ Չեմ կարծում, որ բարելավելու համար է։ Ինչքան ժամանակում եք, օրինակ, այնտեղից հասել այստեղ։ Կենտրոնից եկել եմ ստե մոտավորապես մի 15 րոպե, որ 15 րոպե մենք կարանք հասնենք եսի։ Պիտի մոտավորապես։ Ինչ կասեք Ավինյանին։ Ոչ մի բան։ Արդեն ասաց։ Ավինյանը։ Երթևեկության։ Չէ, տեղյակ չեմ։ Տեղյակ չեք, որ այս փողոցի վրա փոփոխություն է եղել։ Չեմ նկատել, ես Երևանից չեմ, ուղղակի օրերից մի օր եմ։ Ոչ, ոնց կարան գոհ եղնենք, եկա ռուգ ենք տալիս։ Եկա ստեղ ավտոբուսը պիտի էս շարքին եղնի, էս մեջտեղի շարք ենք գցել, դի ոնց կարելի է։ Կասեք։ Հեսա մի ժամ կայնած եմ, ես հիմա պիտի շուտ հասնեմ տեղ, ոնց հասնեմ։ Բայց սա արվել է մարդկանց տուգանելու համար, թե բարելավելու։ Երևի տուգանելու։ Չեմ կարող ասել ճիշտ ասած, բայց մի բանը որ անհարմարություն է, էդի հաստատ է, էլի։ Այնա այն վերևից գալուց 10 գիծ փոխելով չես իմանում ոնց անես, որ մեջտեղի գծով չի։ Ինչքան ժամանակում եք հասնում օրինակ մինչև։ Հիմա տեսնում եք էլի, հենա դուք ժամ պահեք։ Մի խոսքով։ Շնորհակալ։